Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է ՀԱԿՎ միավորման համակարգող Ավետիք Չալաբյանը։ Պարոն Չալաբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Չալաբյան, հասանք եզրագծին, քարոզարշավը ավարտվում է, վաղը լռության օրն է և ընտրություններ։ Քարոզարշավի այս ընթացքը ինչ ցույց տվեց։ Տեսեք, այս քարոզարշավի արդյունքները երևի դժվար է նկարագրել պարզապես մեկ բառով։ Մի քանի բան ցույց տվեց քարոզարշավը, հա։ Փորձեմ հիմնականների վրա կենտրոնանալ։ Առաջինը, քարոզարշավը զրո ձայն բերեց Նիկոլ Փաշինյանին և իր քաղաքացիական պայմանագրին, ես կասեմ նույնիսկ ընդհակառակը իրանց կողմնակիցների մի մասն էլ ամենայն հավանականությամբ հետ են կանգնելու Փաշինյանից։ Դա պայմանավորված էր նրանով, որ քարոզարշավը Փաշինյանի կողմից տարվեց ծայրահեղ անգաղափար, անծրագիր, կենտրոնացած մեկ, բայց ըստ էության կեղծ թեզի շուրջը, որ իրանք խաղաղության պաշտպաններն են, թեև չկա որևէ պատերազմի կուսակցություն։ Մնացած ոչ մեկ պատերազմի կողմնակից չի, պարզապես խաղաղության տարբեր պատկերացումներ ունեն։ Եվ ընդհակառակը քարոզարշավի ընթացքում ամեն կողմից ըստ էության բացահայտվեց, որ այն ինչ որ տեղի ունեցել վերջի 8 տարիների ընթացքում և մասնավորապես նաև ռազմական գործողությունները Արցախի Հանրապետության դեմ, Հայաստանի Հանրապետության դեմ, դա Փաշինյանի ձախողումների, Փաշինյանի գուցե նույնիսկ միտումնավոր վարվող հակահայկական քաղաքականության արդյունք էր։ Ուստի Փաշինյանը տառացիոն մեկ ձայն էլ չի ավելացրել, ի դեպ ես ասեմ, որ Կներեք, բայց կարողացել է կոնսոլիդացնել իր Հա, բայց տեսեք, գուցե կարողացել է կոնսոլիդացնել, այդ մասով չեմ վիճում, բայց իր այսպես ասած կորիզային ընտրազանգվածը լավագույն դեպքում 1/4-ն ամբողջ ընտրազանգվածը։ Ինքը գուցե այդ մասին կոնսոլիդացրել է, բայց քարոզարշավի հիմնական նպատակը ի վերջո նրանում էր, որ տատանվող չեզոք են մոտավորապես 30-40% տատանվող ընտրազանգվածին կարողանային կողմնորոշեին։ Փաշինյանը բացարձակ ձախողել է այդ խնդիրը, այդ մեկ։ Դա պետք է արձանագրել։ Երկրորդը։ Իսկ ընդդիմության մոտ ստացվեց այդ չեզոքներին բերել իր դաշտ։ Խոսենք ընդդիմության մասին։ Տեսեք, նախ ընդդիմությունը համասեր չի, պետք է հասկանալ, որ ընդդիմությունը առնվազն մի քանի դեմքով է հանդես գալիս։ Ընդդիմության առաջատարները, ինչպիսին են Ուժեղ Հայաստանը, որին մենք աջակցել ենք, Հայաստան դաշինքը և Բարգավաճ Հայաստանը, ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ բավական արդյունավետ քարոզարշավ իրականացրեցին։ Դրա արդյունքների մասին առաջին հերթին ես դատում եմ հանրահավաքային ակտիվությամբ, տեսնելով, որ երբ որ դու գալիս ես, և խոսքը միայն Երևանի մասին չի, բայց ցանկացած մեծ բնակավայրի, ինչքան մարդիկ են գալիս քեզ ընդառաջ, ինչպես են ընկալում քո ուղերձները, ինչ ոգևորություն կա, ինչ հարցեր են քեզ տալիս, ինչքանով է խորը քննարկումը և այլն։ Ես համենայն դեպս մեծ քաղաքների մեծ մասում եղել եմ հանրահավաքներին Ուժեղ Հայաստանի և տեսել եմ և ոգևորություն, և լրջություն, և հույս, և դա իմ տեսանկյունից շատ դրական է։ Երևանի հանրահավաքը բոլորիդ աչքի առաջ է տեղի ունեցել, տեսել եք, որ ըստ էության վերջի մի քանի տարիներին երևի առնվազն սրբազան պայքարի մայիսի 9-ի հանրահավաքից հետո կամ դրան հավասար ամենամեծ հանրահավաքն էր, բայց բացի դրանից նաև ստացված հանրահավաք էր բոլոր իմաստներով, հա, և ոգևորությամբ, և կազմակերպվածությամբ, և ուղերձների հստակությամբ, էներգետիկայով, հա։ ԵՒ էներգետիկայով։ Ի դեպ, թեև Հայաստան դաշինքի և Բարգավաճ Հայաստանի հանրահավաքները ավելի փոքր մասշտաբ ունեին և Ազատության հրապարակում էին, ոչ թե Հանրապետության, բայց ևս լավ էներգետիկա ունեին, լավ կազմակերպվածություն և այլն։ Դա արձանագրենք, որ ընդդիմադիր դաշտի երեք առաջատար խաղացողները, ես կարծում եմ, իրանց խնդիրը զգալի չափով կատարել են քարոզարշավի մասով, և ի դեպ ասեմ, որ շատ ավելի ծրագրային են եղել։ Շատ ավելի ծրագրային են եղել, մասնավորապես Ուժեղ Հայաստանի մասով մենք ենք ծրագրային բլոկի վրա որոշակիորեն նաև ազդել, մեր նպատակներից մեկն էլ իրենց աջակցության և ինչ-որ իմաստով նաև պայմանը փոխադարձ է դա եղել, որ մեր ծրագրերը պետք է ինչ-որ իմաստով սերտաճվեն։ Եվ մեր նույնիսկ հուշագիրը, որ մենք ստորագրել ենք, խոսքը դրա մասին է գնում, որ մեր քարոզչական ռեսուրսներն ենք առաջին հերթին միավորում և երկրորդ հերթին կազմակերպչական, որտեղ իրանց կազմակերպչական ռեսուրսը բոլոր դեպքերում շատ մեծ է, բայց քարոզչական ռեսուրսները մեր և իրանց համադրելի էր և մեր քարոզչական ռեսուրսները իսկապես լուրջ, այսպես ասած, նեցուկ հանդիսացան և բազմաթիվ թեզեր, որոնք մեր ծրագրի մեջ էր նախատեսված փետրվարի 15-ին հանրահռչակված, ի վերջո, այսպես ասած, միգրացիա կատարեցին Ուժեղ Հայաստանի ծրագրի մեջ, ինչից մենք շատ գոհ ենք իրականում, բավարարված ենք և շատ կարևոր է, որ բազմաթիվ գաղափարներ, որոնք նախկինում մենք բերել ենք հանրային դաշտ, ի վերջո Ուժեղ Հայաստանի շատ ավելի մեծ ծրագրային և քարոզչական ռեսուրսի միջոցով կարողացան հանրության ավելի լայն շերտերի հասանելիք դառնալ, հա։ Հիմա, բայց կա նաև երրորդ մասը։ Երրորդ մասը մյուս թիմերն էին, ավելի փոքր ընդդիմադիր թիմեր։ Ես չեմ խոսում Փաշինյանի սատելիտների մասին, ասենք Արամ Սարգսյանի կամ Գուրգեն Սիմոնյանի, որոնց երեկ ինքը եթերում հանձնարարականներ էր տալի, հա, գնացեք։ Այդ հանձնարարականին կուզեմ անդրադառնալ, խոսքը հա, ձեր ավարտեք։ Կամ Արման Բաբաջանյանի եւ այլն, դրանք հասկանալ է, դրանք Փաշինյանի սատելիտներն են, բացահայտ կամ մի քիչ ավելի քողարկված, այլապես հանձնարարականներ չէր տա, հա։ Բայց այն թևը, որը ընդդիմադիր է, բայց տարբեր բաների ընդդիմադիր, հա, տարբեր բաների ընդդիմադիր։ Ասենք կարելի է նշել միասնության թևերին, նոր ուժին կարելի է նշել, կարելի է նշել բոլորին դեմ եմին, որը բավական հետաքրքիր ընտրարշավ անցկացրեց։ Ես ուզում եմ արձանագրել, որ նաև իրանք որոշակի աշխատանք կատարեցին, ամեն մեկը փորձեց ինչ-որ իմաստով իր անկյունից, իհարկե շատ ավելի փոքր ռեսուրսներով ակնհայտորեն, մասնավորապես ավելի փոքր կազմակերպչական ռեսուրսներով, դա ակնհայտ էր իմ համար, բայց որոշակի ինչ-որ իմաստով և թարմություն և բազմազանություն մտցրեցին քարոզարշավի մեջ։ Դրա համար մենք այսօր ունենք հետաքրքիր արդյունք։ Մենք արձանագրեմ ձեզ մի քանի բան, հա, որ իմ համար ակնհայտ է, որ Փաշինյանը որևէ շանս չունի ձայների մեծամասնություն հավաքելու։ Դա բացարձակ ակնհայտ է, հա։ Նույնիսկ վարչական ռեսուրսի կիրառմամբ։ Նույնիսկ վարչական ռեսուրսի կիրառմամբ։ Տեսեք, ես ի դեպ ձեզ ասեմ, Վաղարշապատի ընտրություններին, որտեղ իրանք վարչական ռեսուրսի անսահմանափակ կիրառություն ունեին, կենտրոնացրել էին ամբողջ վարչական ռեսուրսը այդտեղ եւ այլն, հա։ Նույնիսկ այդ դեպքում իրանք 50% չէին հավաքել, 48% էին հավաքել, հայտարարում էին, որ դա ջախջախիչ հաղթանակ է, բայց դա Վաղարշապատում, որտեղ միացրել էին Խոյ համայնքը, որտեղ իրանք ունեին հսկայական առավելություն եւ այլն։ Հիմա Հայաստանի ամբողջ մասշտաբով անհնար է կրկնել նույնիսկ այդ արդյունքը։ Կրկնելու են ավելի շատ Գյումրիի արդյունքը։ Ես կարծում եմ, որ Միջալից այդ ժամանակ իրենք հենց մեծամասնություն չկային, իրենք փոշիացմամբ դարձան մեծամասնություն։ Բնական է, հա, դե եմ ասում, 48% են հավաքել։ Բայց հիմա ամենայն հավանականությամբ պատկերը ավելի նման կլինի Գյումրիին, որտեղ իրանք նույնիսկ 40% չկարողացան հավաքել, ավելի նման կլինի։ Իմիջիայց Գյումրիում հիմա 40 էլ չեն հավաքի, ավելի քիչ կհավաքեն, Երևանում էլ շատ ավելի քիչ կհավաքեն։ Եվ ես կարծում եմ, որ Փաշինյանը որևէ շանս չունի ընտրական մեծամասնություն կազմելու։ Բայց մնացածը մի քիչ ավելի բարդ է, որովհետև տեսեք ինչու է խնդիրը։ Սոցիոլոգիական հարցումները, որոնց արդյունքները հրապարակվում են պարբերաբար, բոլորը այս շրջանում, ներառյալ նաև սոցիոլոգիական հարցումները, որոնք մեր պատվերով են իրականացվել մայիս ամսվա ընթացքում, բոլորը ունեն մի հատ շատ կարևոր աքիլեսյան գարշապար, խոցելի տեղ։ Դա այնա, որ հարցվողների տոկոսը, որը հրաժարվում է որոշակի պատասխան տալ, շատ մեծ է։ Օրինակ, մեր վերջի պատվիրած սոցիոլոգիական հարցումում տառացիորեն 50%-ը հարցվողների, ոչ թե նրանց, ովքեր պատասխանել են կամ չէ, այլ պատասխանողների, հարցմանը պատասխանողների 50%-ը, երբ որ հարցը գալիս է նրան, թե ում եք ընտրելու, մոտ 50%-ը որևէ կոնկրետ անուն չի տալի, կամ հրաժարվում է պատասխանել, կամ ասում է դժվարանում եմ պատասխանեմ։ Դա ինչի մասին է խոսքում, անորոշ են, իրենք չեն կողմնորոշվել։ Ես կարծում եմ, դա խոսում է նրա մասին, որ իշխանությունները համատարած վախի մթնոլորտ են ստեղծել երկրում, այսպես կոչված ժողովրդավարության անվան տակ մենք տառացիորեն համարյա ստալինյան ընտրություններ ունենք։ Ես չեմ հիշում այս կարգի ահաբեկված ընտրություններ Հայաստանի, ասենք 21-րդ դարի պատմության մեջ, չեմ հիշում տառացիորեն, հա, որ այս կարգի ահաբեկում տեղ ունենա, ամենօրյա ռեժիմով ձերբակալություններ, ամենօրյա ռեժիմով կալանքներ, սպառնալիքներ, ծեծ ու ջարդ վերջի օրերին, ինչպես եղավ Մասիսում եւ Արտիկում, հա, այս իշխանությունը բոլոր կապերը կտրել է, որովհետեւ հասկանում է, որ ինքը կպարտվում է ընտրությունները եւ փորձում է վախով կոմպենսացնել այն, ինչ որ պետք է աներ քարոզչությամբ։ Մենք տեսնում ենք, որ իշխանությունը, այո, գնում է մինչև վերջ վաբանկ եւ հետաքրքիր է, որ ընտրության օրը հնարավոր է իշխանությունը տարբեր քայլերի գնա։ Այսինքն այդ սցենարները դիտարկվում է եւ այդ առումով բավական ուշագրավ էր երեկ բանավեճի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց որոշ իր աջակից ուժերին, թե դիմեք կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ ընդդիմության հիմնական դերակատարներին զրկեք մասնակցության իրավունքից։ Ինչ կարող հնարավոր է ինչ որ ֆորս մաժորային իրավիճակ ստեղծի, եթե օրինակ տեսնի, որ ընտրության ընթացքը իր օգտին չի։ Գիտեք, ես ոչ մի բան չեմ ուզում բացառեմ, իմանալով Փաշինյանը եւ իմանալով, որ մեղմ ասած անկյուն քշած առնետը սկսում է համատարած կծոտել, էլի բոլորին, գիտենք։ Տեսեք, բայց ինչու՞ է խնդիրը։ Այս ամեն ինչ ունի նախ ֆորմալ իրավական կողմը, բայց բացի նրանից նաև ոչ ֆորմալ քաղաքական կողմը։ Նախ ինչպես է դա նախատեսված մեր ընտրական օրենսգրքով։ Ընտրական օրենսգրքով, այո, ընտրարշավին մասնակցած ցանկացած ուժ կարող է դիմել կենտրոնական ընտրական հանձնաժողով, բայց նախ պետք է փաստեր շարադրել, ինչի հիման վրա, որովհետև այնտեղ գրած է, որ դա հնարավոր է մենակ այն դեպքում, երբ որ տվյալ ուժը բազմիցս խախտում է ընտրական օրենսդրությունը։ Դա պետք է հիմնավորել, որ բազմիցս խախտում է ընտրական օրենսդրությունը, հա։ Պետք է ասել ինչով է խախտում, ինչ է Դե կներեք, օրինակ, այս ձայնագրությունները, որ հրապարակում են ինտենսիվությամբ, գուցե դա է հող Ձայնագրությունների մեջ ընտրական, ասենք, այդ ուժի ղեկավարների, ցուցակի անդամների ձայներ չկան։ Դա անհասկանալ է, այդ ինչ ձայնագրություններ են, ում ձայնագրություններ են, Ինչքանով է դա մոնտաժված, չմոնտաժված եւ այլն, այսինքն դա գիտեք ինչ դեռ դատավարական պրոցեսի խնդիր է, որը կարող է տարիներ տևել, բայց որ այսօր ակնհայտ ինչ որ բան է տեղի ունեցել, դա անապացուցելի է ըստ էության, այդ մեկ։ Երկրորդը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը իրավասություն չունի որևէ ուժի հանել ընտրարշավից։ Նա պետք է նախ վարչական վարույթ նախաձեռնի, ինքը հիմքերը հավաքի, ինքը հիմքերը պատրաստի, հետո դիմի դատարան եւ միայն դատարանը իրավունք ունի դա անելու։ Այսինքն դա որոշակի գործընթաց է, որը ունի փուլեր, փուլերն էլ թափանցիկ են։ Հա։ Դա իրավական կողմն է եւ հաշվի առնելով, որ 2 օր է մնացել ընտրություններին, իրականում ասենք հիմա մենք խոսում ենք 1.5 օրվանից կբացվեն ընտրական տեղամասերը, դա զուտ տեխնիկական տեսանկյունից անել այդքան հեշտ չի։ Հայաստանը Մոլդովա չի։ Այդ իմաստով ընտրական օրենսդրությունը ավելի բարդ է։ Բայց դիցուք ենթադրենք նույնիսկ դա հնարավոր եղավ անել, հա, նույնիսկ հնարավոր եղավ։ Եկեք հասկանանք որն է դրա անմիջական հետևանքը լինելու։ Դրա անմիջական հետևանքը լինելու այն, որ ընտրությունները լեգիտիմ չեն լինելու։ Նրա արդյունքները չեն ճանաչվելու ոչ մեկի կողմից։ Նրա արդյունքները չեն ճանաչվելու մեր միջազգային գործընկերների կողմից, նրա արդյունքները բայց ամենակարևորը չի ճանաչվելու ժողովրդի կողմից։ Հիմա եթե 300, 400, 500 հազար մարդ պատրաստվում է գնալ, ենթադրենք, քվեարկել ուժեղ Հայաստանի կողքին, կողմը։ Եվ դուք այդ 100 հազարավոր մարդկանց զրկում եք ընտրությունից, իրանք ինչ են անում։ Դուրս են գալու փողոց, դա ակնհայտ չի։ Բա այս ամեն ինչի տրամաբանությունը միշտ դրանում ա եղել, հա, որ մենք գնում ենք ընտրությունների եւ երկրում իշխանությունը ձևավորվում է ընտրություններով։ Հիմա եթե դուք մերժում եք ընտրություններով իշխանությունը ձևավորելու նույնիսկ տեսական հնարավորությունը, բա իշխանությունը ինչպես պետք է ձևավորվի։ Ուրեմն մնում է որ փողոցում ձևավորվի իշխանությունը։ Հասկանում եք։ Դրա համար ես հասկանում եմ, որ Փաշինյանը ահավոր գայթակղություն ունի օգտագործել իր ադմինիստրատիվ լծակները, առավելապես որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը շատ մեծ ազդեցություն ունի, չասեմ որ անմիջական անվերապահ, բայց շատ մեծ ազդեցություն ունի, բայց ինքը նաև հասկանում է հետևանքը։ Բա հետևանքը ով է բան անելու, հա, ոնց է կառավարելու։ Եվ ի վերջո պետք է հասկանալ հետևյալը, ընտրությունները բոլոր դեպքերում ծանր, դժվար եւ այլն, բայց դա քաղաքակիրթ գործընթաց է, որում իսկապես ի վերջո հաղթում է ուժեղը կամ ուժեղները, հա, քանի որ մենք ի վերջո նաև խորհրդարանական հանրապետություն ենք։ Բայց եթե դու դուրս ես գալի այդ խաղի կանոններից, դու մտնում ես մի բանի մեջ, որը մեղմ ասած բան է, մարտա առանց կանոնների։ Եվ դա անկանխատեսելի է դրա հետևանքները։ Ինչ է լինելու, ոնց է լինելու, ոնց է նոր իշխանությունը ձևավորելու, արդյունքում երկիրը ինչ ահավոր կորուստներ կարող է ունենալ, արդյունքում նույն Փաշինյանը ինչ կորուստներ կարող է ունենալ, անկանխատեսելի է։ Երբ որ դու ընտրություններով ես գնում, ի վերջո դու կարող ես չհաղթես, բայց հասկանում ենք, չէ՞ որ Փաշինյանը զրո ձայն չի տանելու։ Բոլոր դեպքերում որոշակի աջակցություն ունի եւ այլն, բոլոր դեպքերում, եթե նույնիսկ նա պարտվում է, ընդդիմության, այսպես ասած, կարգավիճակը նրան երաշխավորված է։ Պատգամավորի կարգավիճակը երաշխավորված է, այսինքն դա որոշակի նաև իրավական երաշխիքներ ունենալու եւ այլն, հա, եւ իր հետագա կյանքը, իր գործունեությունը, իր աջակիցների բոլոր դեպքերում իրավական հունի մեջ է լինելու։ Բայց եթե դու դուրս ես գալի, լինելով իշխանություն դուրս ես գալի իրավունքի դաշտից ու ամեն ինչ տանում ես փողոցային պայքարի դաշտ, անկանխատեսելի են լինելու հետևանքները Այսինքն նախ եւ առաջ դա իշխանության համար ցանկալի տարբերակ չի լինի, որովհետեւ ձեր ասած այդ ըմբոստությունը հակառակ այսպես էֆեկտ է ունենալու, իր դեմը լինելու։ Նորից եմ ուզում ասեմ, որովհետեւ հիմնականը այն է, որ դա անկանխատեսելի հետևանք է ունենալու։ Տեսեք, մենք մեր երկրի պատմության մեջ ունեցել ենք իրավիճակներ, երբ որ իշխանությունը վերարտադրվել է առանց բավարար լեգիտիմության պաշարի։ Դա բերել է նրան, որ իշխանությունը երկար չի դիմացել մեկ, եւ երկրորդը դարձել է ծայրահեղ խոցելի արտաքին խաղացողների ճնշումների առաջ, իսկ հիմա Հայաստանը հայտնվել է արտաքին խաղացողների աննախադեպ ճնշումների տակ։ Աննախադեպ։ Մենք այս կարգի ճնշումը միառժամանակ բոլոր ուղղություններից պրակտիկորեն երբեք չենք տեսել։ Այս երկիրը պաշարված ամրոց է դառել, ճնշում կա եւ Ադրբեջանից, եւ Թուրքիայից, եւ Ռուսաստանից, եւ Եվրոպայից։ Այս ընտրությունները նաեւ առանձնահատուկ են, պարոն Չալաբյան, աշխարհաքաղաքական առումով։ Տպավորություն է, որ մեր երկրում կռվում են, ոչ թե կռվում են, այլ մրցապայքարի են դուրս եկել։ Կռվում են, կռվում են, հա։ Լավ, կռվում են Արևմուտքը, Ռուսաստանը, ձեր նշած Ադրբեջանը, Թուրքիան մի կողմից, եւ այս ընտրությունների ժամանակ քաղաքական ուժերին ընտրելով, նաև դու ընտրում ես որոշակի արտաքին քաղաքական կուրս, ամեն դեպքում այդ տպավորությունն է այս պահի դրությամբ։ Ես ուզում եմ հերթով անդրադառնանք։ Նախ այն երեկ կրկին Ռուսաստանի Դաշնության նախագահը հիշեցրել է Հայաստանին, որ սահմանափակումներ կլինեն, որովհետև դուք որոշում չեք կայացնում, ԵԱՏՄ-ում եք մնում, ԵՄ եք գնում։ Ինչ կարելի է սպասել, եթե, օրինակ, տեսականորեն պատկերացնենք, Նիկոլ Փաշինյանը ընտրվում է, Հայաստանը ինչ վիճակում կհայտնվի, երբ որ մենք այս վերջին օրերին տեսնում ենք, որոշ արտադրողներ արդեն մեծ խնդիրների առաջ են կանգնել։ Ընդհանուր առմամբ, Ինչ կարող է լինել, եթե Հայաստանի այս իշխանությունը վերընտրվի Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Տեսեք, մի քիչ ավելի կոմպլեքս նույնիսկ նայենք, հա, ոչ միայն Ռուսաստանը, այլև ընդհանուր աշխարհաքաղաքական շրջապատը մեր, ինչ տեղի կունենա, եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի, թեև ես դրան հատուկ ուզում եմ ասեմ, չեմ հավատում, որ ինքը կընտրվի, բայց առնվազն արդար չեմ հավատում, որ կարող է ընտրվել։ Բայց տեսեք ինչ տեղի կունենա։ Նախ ակնհայտ է, որ Ռուսաստանը զարմանալի կերպով նույնիսկ շատ բացահայտ սկսեց ցույց տալ իր վերաբերմունքը Փաշինյանի նկատմամբ։ 21 թվականին մենք օրինակ այդպիսի բան չենք տեսել, ընդհակառակ 21 թվականին աջակցություն ենք տեսնում։ Նա ըստ էության աջակցել է Փաշինյանին, որովհետև համարում էր, որ Փաշինյանը նոյեմբերի 9-ի համաձայնագրի երաշխավորն էր։ Փաշինյանի նկատմամբ վերաբերմունքը սկսել է այն պահից փոխվել, երբ որ նա ըստ էության նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որը ինչքան էլ որ վատն էր, բայց գոնե հնարավորություն էր տալիս Արցախում հայկական ներկայություն պահպանել, Փաշինյանը ըստ էության միակողմանորեն դա ճղեց, գցեց եւ գնաց Ալիևի եւ եվրոպական իր այսպես ասած գործընկերների հետ գործարքի Արցախի հանձնման, հա։ Եւ դրանից հետո Ռուսաստանի վերաբերմունքը Փաշինյանի նկատմամբ սկսել է բնականաբար փոխվել, բայց քանի գնում է ավելի է վատանում, ակնհայտ պատճառով, որովհետեւ իրանք տեսնում են, որ Փաշինյանը եթե ինչ-որ մինչեւ այդ, ասենք, փորձում էր մանևրել Ռուսաստանի եւ Եվրոպական միության միջեւ, ապա հիմա նույնիսկ մանովրի բան էլ չկա, ասենք Երևանից հարթակ է տրամադրվում Զելենսկուն ահաբեկչական ըստ էության սպառնալիքներ Ռուսաստանի հասցեին տեղելու, ահաբեկչական, որովհետեւ ինքը ըստ էության ինչ ասաց, ասաց ձեր շքերթը մենք պատրաստ ենք մեր ԱԹՍ-ներով գնդակոծել, չէ՞։ Դա ահաբեկչություն է, այսինքն դա նույնիսկ ռազմական գործողություն չի։ Եվ ես կարծում եմ մենք հաճախ միայն մի կողմն ենք նայում, ասենք դժգոհ ենք նրանից, որ Ռուսաստանը այդպիսի պատժամիջոցներ է կիրառում, հա, բայց չենք նայում հակառակ կողմը, բա ինչն է դրան բերել։ Բայց մյուս կողմից պետք է նաև տեսնել հետևյալը, որ Ադրբեջանը ծայրահեղ շահագրգռված է Փաշինյանի վերընտրությամբ, ծայրահեղ, որովհետև բոլոր պայմանավորվածությունները հակահայկական, որոնք այս ընթացքում ձեռք են բերվել, իրանց երաշխավորը Փաշինյանն է։ Ով է հանձնելու իրանց անկլավները Փաշինյանը, ով է իրանց հանձնելու Զանգեզուրի միջանցք կոչեցյալը Փաշինյանը, ով է բացելու Հայաստանի դռները ադրբեջանցիների վերաբնակեցման առաջ Փաշինյանը, ով է համաձայնվելու Հայաստանում մզկիթներ կառուցել Փաշինյանը, ով է համաձայնվելու Հայաստանում առաքելական եկեղեցին աստիճանաբար քանդել եւ վերածել ըստ էության կրոնի գծերով վարչության կառավարության Փաշինյանը։ Այդ բոլորը, ով է փոխելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, հանի անկախության հռչակագիրը Փաշինյանը եւ այլն։ Փաշինյանը հսկայական քանակությամբ խոստումներ է արդեն տվել Ալիևին, հա, որոնք նրանք նստած սպասում են, երբ է ինքը վերարտրվել, որ այդ խոստումները կատարի։ Դրանով իմիջիայ զարմանալի չի, որ մի երկու շաբաթ է մենք Ալիևի ձայն ծպտուն չենք լսում։ Մինչև այդ ինքը պարբերաբար Փաշինյանին ծաղրում էր, ձեռ էր առնում, Հայաստանի վրա հոխորտում էր, ինչ ասես ասում էր եւ այլն։ Մեկ էլ երկու շաբաթ է ձայն ծպտուն չկա, ինչի ձայն ծպտուն չկա, շատ պարզ, որովհետեւ սպասում է, որ ընտրությունների արդյունքները լինի։ Եւ ի դեպ, մի անգամ դա տեսել ենք արդեն։ Մենք տեսել ենք դա 23 թվականին, երբ որ նա սպասեց Երևանի ընտրություններին, որպեսզի Ավինյանը եւ Ավինյանի միջոցով Փաշինյանը վերարտադրվեն այստեղ, մի կերպ վերարտադրեցին եւ դրանից հետո գնաց Արցախի նկատմամբ ագրեսիայի։ Տառացիորեն 2 օր հետո, տառացիորեն ընտրություններից 2-3 օր հետո, հա, սպասեց, որ ընտրություններ լինեն։ Ես կարծում եմ, որ նույնը հիմա է տեղի ունենում։ Նա սպասում է, որ Փաշինյանը վերարտադրվի, որպեսզի սկսվի հակահայկական գործողությունների հաջորդ փուլը Փաշինյանի հետ ձեռամբ, ձեռ ձեռի տված, որովհետև իրանք միասին են գործում։ Որը կարող է լինել այդ առաջին էտապ, այսինքն հակահայկական գործողության։ Անկլավների վերադարձը, օրինակ։ Անկլավների վերադարձը ամենայն լրջությամբ եմ ասում, Փաշինյանը դրա մասին հայտարարում, ասում է հետ եմ վերադարձնելու։ Երբ որ ի դեպ որևէ իրավական հիմք դրա համար գոյություն չունի եւ այլն, բայց Փաշինյանը դա հետաքրքիր էլ չի։ Նա այդ բոլոր այդ խոստումները տվել է։ Դուք տեսեք ինչու է խնդիրը։ Փաշինյանը որպեսզի կարողանար վերարտադրվել, նա պետք է Ալիևից ստանար այս 1.5 տարվա, այսպես ասած, չակերտներով խաղաղությունը, երբ որ չեն կրակում։ Որովհետև դա հիմնական, կներեք, նրա հիմնական պրոդուկտն է, որը բերել է ու փորձում է ընտրողներին վաճառել, հասկանում եք։ Նա հիմնական թեզը, որը նա փորձում է մեզ վաճառել, ասում է, դե 1.5 տարի է սահմաններում չեն կրակում։ Եվ Ալիևը դա այդ նվերը նրան տվել է, հետագայում շատ ավելի մեծ զիջումների դիմաց, շատ ավելի մեծ։ Եվ ասում եմ, առաջի քայլը լինելու անկլավները, Փաշինյանը դա չի էլ թաքցնում։ Մարդիկ գիտեն, որ վերին Ոսկեպարը կամ Տիգրանաշենը հանձնվելու է, բոլորն էլ հասկանում են դա։ Ոսկեպարցիներն էլ են հասկանում։ Շատ լավ հասկանում են։ Երբ որ ասում եք հասկանում են, հասարակությունը երբ որ դա հասկանում է, համապատասխան ընտրությունն անելու է, այսինքն գիտակցում է վտանգների չափը, լայն շրջանակը գիտակցում է։ Ես կարծում եմ, որ այս ընտրարշավը մասնապես նաև նպաստեց նրան, որ մարդկանց գիտակցության մեջ այդ հարցերը սրվեցին։ Օրինակ 300,000 ադրբեջանցիների թեման, որը Փաշինյանը անդադ հերքում է։ Փորձում է հերքել, բայց կներեք, երեկ Նարեկ Կարապետյանը շատ կարևոր քայլ արեց, ասաց կներեք, ձեր արտաքին հետախուզության գործակալության կողմից տպված զեկույցում է դա գրված։ Ինչ եք պնդում, որ այդ նարատիվը մենք ենք բերել։ Ձեր արտաքին հետախուզության գործակալությունն է սրա մասին առաջին հայտարարել։ Եվ ի դեպ Ադրբեջանը դրա մասին անդադ է խոսում։ Անդադ է խոսում։ Եվ դա իրենց մոտ դարձել է, այսպես ասած, ազգային գաղափարախոսության առանցքային մաս։ Իրանք ասում են, մենք Արցախի հարցը լուծել, Ղարաբաղի հարց իրանց լեզու հարցը լուծեցինք, հիմա հաջորդը վերադարձի հարցն է, եւ մենք լուծելու ենք դա։ Ուղղակի ոչ թե տանկերով ենք վերադառնալու, մեքենաներով ենք վերադառնալու Երևան։ Դա Ալիևի խոսքերն է։ Ու ես ձեզ ասեմ, տեսեք ինչու է խնդիրը։ Եթե Հայաստանը փակում է դռները Ռուսաստանի հետ եւ չի կարող հենվել Ռուսաստանի վրա ոչ տնտեսապես, ոչ քաղաքականապես, ոչ ռազմական իմաստով, Ալիևը ցանկացած դռնից ու պատուհանից էլ դրանից հետո այսպես մտնելու է Հայաստան։ Որտեւ ով է իր դեմ գնալու։ Դե ձեզ կարան հակադարձեն, կարող են հակադարձել ընդդիմադիր, կներեք, իշխանությունները, որ ՀԱՊԿ-ն էլ չէր աշխատում, երբ որ էլի հարձակվել էր Ադրբեջանը։ Իրենք միշտ դա են, դա փաստարկ են օգտագործում, պարոն Չալաբյան, ասում են, այ Հայաստանի տարածքների վրա հարձակվել էր Ադրբեջանը եւ ՀԱՊԿ-ը, որը մենք դիտարկում ենք որպես Ռուսաստան, չօգնեց մեզ։ Իրանք մինչեւ վերջ չեն ասում, չեն ասում, թե ինչա տեղի ունեցել։ Իրանք չեն ասում, օրինակ, որ մինչեւ այդ օգոստոսի 30-ին Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Շարլ Միշելը հանդիպել են Բրյուսելում եւ միասին պայմանավորվածություն են ձեռք բերել մեծ հավանականությամբ Հայաստանի վրա հարձակման մասին։ Եվ որ Ռուսաստանը գիտեին դրա մասին, որ դա կազմակերպված է երկուստեք, որպեսզի այսպես ասած նախատեքստ ստեղծվի Արցախի հանձնման համար։ Փաշինյանը մոռացել է, որ 22 թվականի սեպտեմբերի 13-ին ազգային ժողովում հանդես գալով ինքը ասաց. հիմա ինձ մի հատ փաստաթուղթ եմ պարտադրում ստորագրել, որ ես ստիպված եմ ստորագրել, թեև ինձ դրա համար դավաճան են ասելու։ Սեպտեմբերի 13-ին, երբ որ Ադրբեջանը հարձակվում էր Հայաստանի վրա, Փաշինյանը որտեղից գիտեր այդ փաստաթղթի մասին։ Որտեղից։ Եվ 3 շաբաթ հետո գնաց ստորագրեց այդ փաստաթուղթը։ Ուրեմն այդ փաստաթուղթը նախապես էր համաձայնեցված։ Եվ որպեսզի ինքը այդ փաստաթուղթը ստորագրելու, այսպես ասած, հիմք ունենա, հիմք ունենա, հա, նա պետք էր իրականում բեմականացնել Հայաստանի վրա հարձակումը։ Եվ զարմանալի չի, որ ՀԱՊԿ-ը դրան չի միջամտել, որտեղ ասում են դուք էս իրար հետ գնացել պայմանավորվել եք սրա շուրջը, իրար հետ։ Թե որտեղ ալնելու, ինչ ալնելու, ինչքան են առաջ գալու։ Այդ տրամաբանությամբ ասեն կներեք, էլի Ալիևը կարող եւ չկանգներ, չէ, կարող էր ջերմուկ մտնել, բայց չի չմտավ։ Որտեւ այդքան էին պայմանավորվել իրար մեջ։ Այդքան էին պայմանավորվել, որ պետք է ուղղակի մեր հասարակությանը ահաբեկեին։ Մեր հասարակությանը ահաբեկեին։ Իսկ դուք կարծում եք, որ Հայաստանի բանակը չէր կարող բան անել, կանգնեցնել Ալիևին, հանգիստ կարող է կանգնեցնել։ Չէին կռվում, սպառազինությունը չէր օգտագործվում։ Տառացիորեն սպառազինությունը եղած չէր օգտագործվում։ Վերջի պահին ջերմուկ Արցախից Արցախի հատուկ նշանակության ստորաբաժանումն էր եկել հասել, թե մարտին չէին մասնակցել, բայց նրանք էին եկել հասել։ Դա նույն պարադոքս է։ Համար գիտեք ինչ Փաշինյանի ցանկացած ասած հիշեք, որ սուտն ու ճիշտ իրար հետ խառնած է մեջը։ Դրա համար միշտ պետք է մտածեք, իսկ այն ո՞րն է այն ճշմարտությունը, որը իրանք թաքցնում են։ Ճշմարտությունը է, որ դա պայմանավորված հարձակում էր Հայաստանի վրա։ Նախապես պայմանավորված օգոստոսի 30-ին Բրյուսելում։ Մի կողմից ռուսական այս հայ-ռուսական հարաբերությունների այս լարվածությունը, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներ Հայաստան հարաբերություններում այս նախընտրական շրջանում գրեթե ամեն ինչ գործի դրվեց, պաշտոնյանների նույնիսկ մակարդակով եւ ընտրություններից 2-3 օր առաջ ստորագրվեց, Արարատ Միրզոյանը ստորագրեց հեռավարի միջալոց, ուղարկվել էր նրան, նա նստեց, բոլորիս առաջ ստորագրեց TRIPP-ի համաձայնագիրը։ Այս Միացյալ Նահանգների աջակցությունը ինչ որ վճռորոշ նշանակություն կունենա այս ընտրություններում, այսինքն հասարակությունը կհավատա, որ այ այդ ճանապարհը բացվելու է, Փաշինյանը ասաց խաղաղության խաչմերուկը, ճանապարհները, ախր Քալակ Կարսի մասին է ասում, այ այդ Հայաստան սահմանները բացվելու են եւ ինչպես ինքն է ասում, մենք շատ լավ ենք ապրել։ Եկեք սկսենք Ախալքալակ Կարսից։ Ախալքալակ Կարսը Վրաստանից Թուրքիա գնացող ճանապարհ է, որը միշտ բաց էր ու ընդհանրապես ասած Ախալքալակ Կարսը բացվել է, դա ուղղակի ծիծաղել է հնչում, ինչն է բացվել, միշտ էլ բաց էր։ Այլ բան որ հիմա կարա Հայաստանը իր բեռները այնտեղ տեղափոխի, բայց հարց են տալի, քանի օրա բաց է, բան չի, ոչ մի բեռ չի տեղափոխում։ Հա? Ոչ մի, որովհետև տենց բեռ էլ գոյություն չունի որպես այդպես։ Այդ ինչ ենք մենք Թուրքիային վաճառելու։ Երևի ծիրանը, որ Ռուսաստան չենք տանում, պետք է Թուրքիա վաճառենք, հա, մեզանից 100 անգամ շատ ծիրան է Թուրքիան արտադրում։ Դրա համար թողենք, այդ միշտ այդ Ախալքալակ Կարսը զավեշտի ուղղակի դաշտից է, էլի, եւ մարդիկ ինձ թվում է լավ էլ հասկանում են ինչ է դա նշանակում։ TRIPP-ը շատ ավելի լուրջ է։ Գրիպի հետ կապված ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը ժամանեց կես ժամով Հայաստան, որովհետև հասկանում է, որ մեծ ռիսկեր կան, որ Փաշինյանը չվերարտադրվի։ Ուղղակի Հայաստանը փաստի առաջ են կանգնացնում, այդ թղթերը փորձում են ստորագրել այս վարչակարգի հետ, որպեսզի նոր իշխանությունը որ գա, ինչ-որ իմաստով իրան դրանով կաշկանդված, պարտադրված զգա։ Ուզում եմ նաև հիշեցնեմ, իհարկե, որ այս նաև այս վարչակարգին, հա, այն պայմանագիրը, որ նրանք ստորագրել են, դա միջազգային պայմանագիր է, եւ նա եւ Սահմանադրական դատարանով հաստատվելու եւ վավերացման կարիք ունի ազգային ժողովով, եւ հուսով եմ, որ դա տեղի չի ունենա։ Շատ պարզ պատճառ, որովհետեւ դա հերթական հակահայկական պայմանագիրն է։ Այդ պայմանագրից ակնհայտ է առնվազն 3 բան, որ մենք միջանցք ենք տրամադրում, ոչ թե ճանապարհ, որովհետեւ գրած է մեջը։ Հենց էլ գրած է, միջանցք բառը չօգտագործված, բայց գրած է բազմաթիվ ենթակառուցվածքներ են կառուցվելու այդտեղ։ Երկաթուղի, ավտոմայրուղիներ, գազատարներ, նավթատարներ, օպտիկական մալուխներ, էլեկտրաէներգիայի հաղորդման ցանցեր եւ այլն։ Իսկն դա իրականում միջանցք է։ Մեկ, երկրորդը, վերահսկողությունը սահմանային չի պատկանելու Հայաստանին։ Դա էլ ակնհայտ գրված է, որ մասնավոր ընկերություններ լինելու, ես լուրջ կասկած ունեմ, որ դրանք կարող են լինել թուրքական մասնավոր ընկերություններ, որտեղ ոչ միտեղ չկա սահմանափակում, կարան տան թուրքերին։ Երրորդը, դա չի հարկվելու Հայաստանում։ Շահույթները Հայաստան չեն մտնելու, շահույթները գնալու են Միացյալ Նահանգներ։ Եւ չորրորդը, որը չկա պայմանագրի մեջ, բայց կար տրիպի հուշագրի մեջ, որը ստորագրել է օգոստոսի 7-ին։ Այնտեղ գրված էր, որ այդ ճանապարհը Ադրբեջանին տրամադրվում է փոխադարձ օգուտների դիմաց, որը պետք է ստանա Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա հարց են տալի Նիկոլ Փաշինյանին, որը փորձում է մեր ժողովրդի ուղեղները հերթական անգամ լվալ։ Այդ ո՞րն է այդ օգուտները։ Մեզ ինչ որ ուրիշ ճանապարհ են տրամադրել։ Մեզ օրինակ Նախիջևանով Իրանն են ճանապարհ տրամադրել, այդ ինչ ճանապարհ են մեզ տրամադրել։ Ոչ մի ճանապարհ մեզ չի տրամադրված։ Ոչ մի փոխադարձ օգուտ էլ գոյություն չունի։ Թե նորից վերականգնվել է մինչև 23 թվականի Արցախի ստատուս քվոն, բնակչությունը վերադարձվել է Լաչինի միջանցքն է բացվել։ Բնական է ոչ մի օգուտ էլ այնտեղ գոյություն չունի։ Սա Ի դեպ Մարկո Ռուբիոն դրանից հետո մի քանի անգամ Կոնգրեսում իր ելույթի ժամանակ օգտագործել է միջանցք հենց Դա բնական է, բնական է, որտեղ միջանցք է, դա ակնհայտ է, ով մի անգամ կարդացել է այդ պայմանագիրը, ինքը միջանցքի տրամաբանությամբ է։ Եվ մի բան է, երբ որ դրա մասին Ալիևն է խոսում, կարող ենք ասել Ալիևը հոխորտում է, փորձում է չեղածը եղածի տեղ ներկայացնել, բայց երբ որ Ռուբիոնն է դրա մասին ասում, ակնհայտ է, որ միջանցք է դա Հայաստանի տարածքով։ Եվ ես նորից եմ ասում, հույս ունեմ, որ այդ միջազգային պայմանագիրը երբեք ուժի մեջ չի մտնի այդ տեսքով, դա պետք է վերաբանակցել։ Եվ հայաքվեի մասով մի հարց ունեմ, պարոն Չալաբյան, դուք ունեք բավական լավ փորձ ընտրությունները դիտարկելու, նաև դիտորդական առաքելություն եք իրականացրել։ Հիմա ընտրությունների օրը շատ կարևոր է նաև, որ ընդդիմությունը կարողանա իր ձայները պաշտպանել։ Այո, պաշտպանել, հենց ընտրատեղամասերում։ Այս առումով դուք ինչ փորձ եք փոխանցել Ուժեղ Հայաստանին և ինչպես է կարողանալու ձեր ձայները կամ Ուժեղ Հայաստանին տրվող ձայները պաշտպանել։ Նախ ուրախությամբ ուզում եմ արձանագրեմ հետևյալը, որ Ուժեղ Հայաստանի ներսում էլ լուրջ բավական վերաբերմունք կա այս ամեն ինչին, բավական մեծ թվաքանակով վստահված անձինք են ներգրավել։ Մեր այն անդամները, որոնք ընտրությունների դիտարկման փորձ ունեն եւ ցանկություն ունեն ներգրավել որպես Ուժեղ Հայաստանի վստահված անձինք, եւս ներգրավել են որպես Ուժեղ Հայաստանի վստահված անձինք, եւ հաշվի առնելով, որ այո, մենք մի քանի ընտրությունների արդեն դիտարկման փորձ ունենք, ի դեպ պետք է հիշեցնեմ, որ նաեւ Երևանի ավագանու ընտրությունները 23 թվականին, ոչ միայն Գյումրին եւ Վաղարշապատը, որոնք ավելի թարմ հիշողություն են, բայց նաեւ Երևանը, հա, բոլորը դրանք համախմբված այդպես մեզ բավական լուրջ փորձ են տվել, եւ մենք բնականաբար այդ փորձը փոխանցում ենք մեր գործընկերներին հիմա, մենք ինքներս էլ անձնապես մասնակցելու ենք դրա մեջ, որպեսզի կարողանանք վերահսկել ընտրությունները։ Նաև ձեզ ասեմ հետևյալը, եւս երկու կարևոր գործոն։ Նախ մեր ընտրական օրենսդրությունը, թե մարդկանց հակառակն է թվում։ Առնվազն քվեարկության գործընթացը բավական կատարելագործված է եւ նվազեցրել է, չի բացառել, բայց նվազեցրել է ընտրակեղծիքների հնարավորությունները։ Դրա համար եթե մենք առանց, այսպես ասած, փորձանքի հասնենք քվեարկության օրվան, ես կարծում եմ, որ քվեարկության օրը ինքնին շատ ավելի հանգիստ եւ կազմակերպված կարող է անցնել, հա, բացառությամբ իհարկե սադրանքները եւ այլն, բայց այդտեղ էլ ոստիկանությունը ֆունկցիաներ ունի կատարելու եւ այլն։ Երկրորդը, ոչ միայն Ուժեղ Հայաստանն է լուրջ վերաբերվում ընտրությունների վերահսկողությանը, ենթադրում եմ, որ նաև մյուս ընդդիմադիրներն են լուրջ վերաբերվում եւ բացի դրանից 10-ից ավել դիտորդական առաքելություններ կան գրանցված եւ այլն, նաև լրատվամիջոցները, նաև ձեր լրատվամիջոցը, ուստի համոզված եմ, որ ընտրությունների նկատմամբ վերահսկողությունը աննախադեպ բարձր է լինելու, աննախադեպ հազարավոր մարդիկ են մասնակցելու ընտրությունների նկատմամբ վերահսկողությանը, ուստի մեր բոլոր քաղաքացիներին, այդ իմաստով ուզում եմ որոշակի վստահություն փոխանցեմ։ Եկեք անպայման ընտրատեղամասեր, մասնակցեք ընտրություններին, ձեր ձայնը պաշտպանվելու է։ Եվ մի մտածեք, որ ձեր ձայնից բան կախված չի։ Ընտրությունների տրամաբանությունն հենց դրանում է, որ հարյուր հազարավոր, միլիոնավոր մարդիկ գալիս են, ամեն մեկը տալիս է իր ձայնը, իր նախընտրությանը համաձայն, եւ ստացվում է այն արդյունքը, որը մենք արդեն կպաշտպանենք։ Այդ արդյունքը մենք կպաշտպանենք, բայց հնարավորություն տվեք մեզ այդ արդյունքը ստանալ, որովհետեւ եթե դուք մնաք տունը, մտածելով, որ ձեր ձայնից բան կախված չի, այդ դեպքում իսկապես ձեր ձայնից բան կախված չի լինի, որովհետեւ ձեր փոխարեն կգա կքվեարկի այն մարդը, որը գալու է ընտրությունների։ Եկեք մասնակցեք ընտրություններին եւ մեզանից պահանջեք, որ մենք ձեր ձայնը պաշտպանենք։ Մենք ձեր ձայնը պատրաստ ենք պաշտպանելու։ Ձեզ եմ շնորհակալ։